Սկզբը արդեն ահագին խաղ ենք խաղացել, բոլոր խաղերին մասնակցել եմ ու գնահատում եմ մարզավիճակս լավ։ Թիմում ամեն ինչ լավ է, լավ մթնոլորտ, լավ տրամադրություն։ Երկու խաղն էլ արտագնա խաղեր են, շատ դժվար խաղեր է սպասում, բայց իմ կարծիքով թիմը պետք է հավատով մոտենալ երկու խաղին էլ ու ներդնել ամբողջ ուժը, լավ արդյունքի հասնել համար։ Ունենք լավ ֆուտբոլիստներ, որոնք ճիշտ մոտեցման ու անմնացորդ նվիրումի ու հավատի շնորհիվ կարող են շատ բաների հասնել։ Работал. Աշխատել եմ Եղիշե Մելիքյանի հետ, նա հավակնոտ մասնագետ է։ Պարզապես նրան մի փոքր ժամանակ է պետք թիմին ավելի համախմբելու համար։ Մելիքյանի առանձնահատկությունը հավանաբար ֆուտբոլիստներին զգալն է։ Հասկանում է, ով ինչ կարողություն ունի, որոնք են ֆուտբոլիստի ուժեղ և թույլ կողմերը և ինչպես պետք է շտկել թերությունները։ Մրցակիցները բարդ են, բայց կարծում եմ բոլորի դեմ էլ կարող ենք խաղալ մեր ֆուտբոլն ու հաջողել։